Արցախի շրջափակման 100 օրվա ընթացքում Հայաստանի Հանրապետության իշխանությունը լուր է։ Սրադը բողոքն է հիմնական մեսիջը Հայաստանի կառավարության շենքի մոտ հայ հեղափոխական տաշնակցության երիտասարդական միության անցկացրած ակցիայի։ Իշխանությունը ոչ թե իրավունք է, այլ պատասխանատվություն։ Եվ եթե ստանձնել են պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև, պատասխանատու են նաև Արցախում ապրող 120,000 քաղաքացիների համար։ Երիտասարդները Հայաստանի իշխանությունների կողմից գործողություն չեն տեսնում Հայաստանի տարածքի օկուպացման դեմ ոչ Սյունիքում, ոչ Վայոցձորում, ոչ Գեղարքունիքում։ Շրջափակման մեջ է։ Արդեն 100 օրից ավելի է, որ ավելի քան 120,000 մեր հայրենակիցներ զրկված են առաջին անհրաժեշտության սնունդ, դեղորայք, պատշաճ բուժօգնություն ստանալու հնարավորությունից։ Արդեն ավելի քան 100 օր է, որ մենք զրկված ենք մեր Արցախ, մեր հայրենիք այցելելու հնարավորությունից։ Արցախ, որ մեր հայրենիքն է, մեր արժանապատվությունը, մեր հպարտությունը։ Մենք այստեղ որ եկել ենք ուզում ենք ցույց տանք, ի՞նչն է մեր ակցիայի նպատակը։ Մենք ուզում ենք ցույց տանք, որ այս մարդիկ 100 օր է լուր են, որ այս մարդիկ ձերքերը լվացել են Արցախից։ Իշքան էլ ուզում ա նրանք ներկայացնեն, որ Արցախի անվտանգությունը պատկանում է այլ երկրի, այս մարդիկ պատասխանատու են 120,000 որպես իշխանություն, պատասխանատու են 120,000 մեր հայրենակիցների համար, պատասխանատու են մեր հայրենիքի համար։ Հայ հեղափոխական տաշնակցության երիտասարդական միությունները Արցախի 100 օրյա շրջափակման մասին հիշեցնում են, նմանատիպ ակցիաներ են կազմակերպում ողջ աշխարհում։ Արշակ Մեսրոպյանը վստահեցնում, որ պայքարն ընթացքի մեջ է եղել անդադար և ակցիաները դրա մի մասն են։ Միջազգային հանրության հայտարարությունները, արձագանքները ևս կապ ունեն հանգամանքի հետ, որ ողջ աշխարհում հայ հեղափոխական տաշնակցության կառույցները լծված են իրազեկող ու պահանջատիրական գործընթացի։ Հոյդա երիտասարդական ուսանողական միությունները լծված են ամբողջական պայքարի մեջ։ Եվ այս պայքարին մենք որևէ գասեցում չենք տալու, ընդհակառակը այս պայքարը պիտի բոլոր խոչընդոտները վերացնելով հասնի իր նպատակագետին։ Գնորությունը այն է, որ մենք մեկ անգամ ևս փաստում ենք, որ չենք հանդուրժում այս իրավիճակը, եւ չհանդուրժելու այդ մեկտեղ մենք արդեն իրականացնում ենք համապատասխան գործողություններ։ Պայքարի հիմնական լծակները Հայաստանի Հանրապետության իշխանությունների ցերքին են, իսկ նրանք լուր են։ Վստահեցնում են պայքարը շարունակելու ելած երիտասարդները Արցախում, Շվեդիայում, Մեծ Բրիտանիայում, Ֆրանսիայում, Լիբանանում, Սիրիայում, Վրաստանում եւ ԱՄՆ-ում։ Երիր եղբայր, բազուկդ մեր երդիք մենք պայքարի, մեր քույրերն ու եղբայրները կանչում են մեզ հերրից։ Հայը, իսկական հայը, անեղծն ու անարադը դերն է Արցախ հայրենիքին, իքին ամենաքերթ անգաքինին։ Երևանում ակցիայի մասնակից երիտասարդները փակել են իրենց բերանները լաթերով, որպես լրողների դեմ պայքարի խորհրդանիշ։ Բաստարներին գրել են, որ Արցախն ուժեղ է, բայց մենակ չէ, իրենք Արցախի կողքին են։ Մենակ չպետք է լինի նաև Հայաստանի իշխանությունների բարակայում։ Ակցիայի ներկա Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանը հայտնեց, որ Արցախի շրջափակման դեմ քայլեր են անում տաշնակիցները, Եվրոպական միություն, իսկ Հայաստանի Հանրապետությունը գործնական ոչինչ չի անում։ Հայաստանի սահմաններում ռուս զինվորներ են վիրավորվել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, փորձելով հետ բերել Հայաստանի Հանրապետություն։ Ու այս ֆոնին տեսնում ենք Հայաստանի Հանրապետության իշխանությունների ներկայացնողների մեղադրանքները բոլորի հասցերին։ Ուստի հարց է առաջանում, եթե այս ամբողջ իրավիճակում պատասխանատուն դաշնակիցներն են, նախկիններն են, այլոք են, իշխանությունը ինձ համար ինչին է պետք, պարգևա վճարների համար է իշխանությունը։ Իշխանությունը պատասխանատվություն է առաջին հարցում քո ունեցած գործիքակազմը կիրառելու։ Ակցիայի մասնակիցները բաստարներն ու կարմիր ժապավենները թողեցին կառավարության դիմաց։ Դալար Քալուկյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն այսօր։